Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի կողմից բացահայտված ընտրական հանցագործությունների վերաբերյալ քննվող քրեական վարույթով փաստական տվյալներ են ստացվել առ այն, որ արտերկիր աշխատանքի մեկնած Հայաստանի Հանրապետության մի շարք քաղաքացիների նկատմամբ ունեցած նյութական կախվածությունն օգտագործելով Ռուսաստանի Դաշնությունում բիզնես գործունեություն իրականացնող անձինք Ուժեղ Հայաստան կուսակցության համակրի եւ այլ անձանց հետ նախապատրաստել են վերջիններին տեղափոխել Հայաստանի Հանրապետություն, հարկադրելով մասնակցել Ազգային ժողովի ընտրություններին եւ քվեարկել իրենց նշած կուսակցության օգտին։ Այդ փող տվողը, ну, ոչ թե փող տվողը, այդ հարցերում, չգիտեմ, բենզինալուծակայանը, գազալուծակայանը կամ դիզելը կամ ուտելիքի դա, այդ փողերը գնում է, չէ, իմ ախպեր, էլի, իրանով ա գնում։ Ասենք հիմա նայ, ահագին ժողովուրդ եմ տարել դե, իմիջիայլոց այդ որ ասի, մենակ մի 35 հոգու չափ, էտապն է, էլի, վախտին ասեմ, մի 10-12 կար, ավելացրել եմ, ավելացրել եմ, հայկական անձնագրերով են, ասենք, այդ որ պետք լինի, ասենք, կարան գան, ոչ որ մասնակցեն։ Հիմա իրանց ընդ ուզում եմ զբաղացնեմ, բայց մի քիչ լուրջ պրոյեկտներ լինի, էլի։ Մեկ էլ այդ ժողովուրդին քո կարծիքով բանը բանին որ հասնի, ասենք, երբ ա պետք բերել ստեղ։ Մինչև մի քանի օր առաջ, էլի, 10 օր առաջ խոսքի։ Հուլիսի 7-ին։ То есть, грубо говоря, հենց պրազդնիկները սկսում ա մեկը բան, դրանից այդ պրազդնիկների վաղ գա։ Չարս, էլի, տոմսերն էլ կատաստրոֆա, չէ՞։ Մաշկից մի հատ ավտոբուս մտածեք, վարձեք բերեք։ Ես պետք է մայիսի սկզբներին գնամ, տոմսերը արդեն նայում, լավ ցանկացել եմ։ Այսինքն ամսի 3-4-ին է ստելն մաքսիմում մինչև 5-ը հերիք ա, չէ՞։ Հա, բան չէ։ Ռուսաստանից, Մոսկվայից կոնկրետ ասում են, որ հանկարծ, եթե անգամ անցնի էլ Նիկոլը, ով ուժեղ տղա է, հիմա կոնկրետ առ ինչքան 830 հոգի հայ գալիս տեղ Ռուսաստանի։ 830 հոգի այդ ֆիրմայում հայ աշխատող կա։ 830-ին, ասում է տնօրենն է, իր ազգանունը ռուսական է ջոգեր, բայց ինքը հայ է։ Իր մերը հայ է։ Սաղ վաղը չմյուս օր, ամսի 15-ին, 15-ին, ասաց 32 հատ մեքենա, իր ֆիրմա ավտոներ, ասել է կլերես, լցվեք Հայաստան։ Էդի այդ ֆիրմը։ Հիմա Կրասնոյարսկում են անում։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեն հորդորում է բոլոր քաղաքացիներին, այդ թվում արտերկրում բնակվող մեր հայրենակիցներին, խստորեն պահպանել ընտրական օրենսդրության պահանջները, բացառել ընտրողների կամքի վրա ցանկացած անօրինական ներգործություն եւ ձեռնպահ մնալ ընտրական գործընթացի բնականոն ընթացքը խաթարող գործողություններից։ Կոմիտեն հավաստիացնում է, որ իրականացնելու է բոլոր տեղեկությունների համակողմանի եւ խիստ ստուգում, ինչպես նաեւ ձեռնարկելու է օրենքով նախատեսված բոլոր միջոցները հանցավոր արարքների լիարժեք բացահայտումն ապահովելու համար, անկախ դրանց կատարման վայրից եւ ներգրաված անձանց շրջանակից։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։